Անցնող շաբաթվա երաժշտական անցուդարձին ենք հետևել և վարկյաններ անց կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Բարի երեկո, ձայնագիրն է եթերում։ Անտոնին Դվորժակի ռեքվիեմը նվիրվեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Արամ Խաչատրյան համերգասրահում կայացավ Էստոնիայի ազգային արական երգչախմբի համերգը։ Բարեկամություն պետական անսամբլը մենահամերգ ունեցավ Արամ Խաչատրյան համերգասրահում։ Վլադիմիր Սպիվակովն ու Մոսկվայի վիրտուոզներ կամերային նվագախումբը Երևանում են։ Ֆրանսիաբնակ անվանի ջութակահար Հրաչա Հարությունյանը կրկին հայրենիքում է։ Ամեն տարի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ապրիլի 24-ի նախորեին Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված համերգ է կազմակերպում։ Այս առիթով ապրիլի 23-ին տեղի ունեցավ պրեմիերա։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի և Հայաստանի ազգային ակադեմիական երգչախմբի կատարմամբ առաջին անգամ հնչեց Անտոնին Դվորժակի ռեքվիեմը։ Ամեն տարի ապրիլի 24-ի նախորեին հիշատակի երեկո անցկացնելու գաղափարը Լորիս Ճկնավորյանինն է եղել։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը մեծ սիրով ու նվիրվածությամբ պահպանում է այս ավանդույթը և ամեն տարի կատարում հայտնի կոմպոզիտորների ռեքվիեմները նվիրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այս տարի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի և Հայաստանի ազգային ակադեմիական երգչախմբի կատարմամբ առաջին անգամ հնչեց Անտոնին Դվորժակի ռեքվիեմը։ Ստեղծագործությունն է շատ հետաքրքիր, քանի որ երբեք Հայաստանում չի հնչել Դվորժակի ռեքվիեմը, որը գերհանճարեղ և շատ գեղեցիկ, շատ դրամատիկ և նուրբ ստեղծագործություն է, որպես երաժիշտ ես շատ ուրախ եմ, որ կարողանում ենք մեր զոհերի հոգու հանգստության համար ռեքվիեմ կատարել։ Անտոնին Դվորժակը ոչ միայն չեխական ազգային սիմֆոնիայի և կոնցերտների, այլև օրատորիաների հիմնադիր է։ Նա մեծ տեղ է հատկացրել հոգևոր ժանրերին։ Այս ժանրի մեջ նրա ամենահայտնի ստեղծագործություններից են 1877 թվականին գրված Ստաբատ Մատերը, Սուրբ Լյուդմիլա օրատորիան և ռեքվիեմը։ Դվորժակն իր ռեքվիեմը գրել է իր կյանքի ամենաբեղուն ստեղծագործական տարիների ընթացքում։ Այս ռեքվիեմը յուրահատուկ է իր կառուցվածքով, քանի որ հոգեհանգստյան պատարագի ավանդական մասերը միաձուլված են երկու խոշոր առանձին հատվածներում։ Նաև հատկանշական է միևնույն լետմոտիվի օգտագործումը ամբողջ ստեղծագործության ընթացքում։ Պրեմիերան տեղի է ունեցել 1891 թվականի հոկտեմբերի 9-ին Անգլիայի Բիրմինգհեմ քաղաքում։ Դա հիշատակի մեսա է, ռեքվիեմ, շնորհիր մեզ հանգստություն, մեր հոգիներին խաղաղություն, դա է նշանակությունը։ Ես հուսով եմ, որ մարդիկ դա շատ ճիշտ կընկալեն, շատ կսիրեն, գեղեցիկ ստեղծագործություն գրված շատ յուրահատուկ ձևով։ Նարինե Անանիկյանի խոսքով այս տարի այս համերգը նվիրված է ոչ միայն Եղեռնի զոհերի, այլև այն բոլոր զինվորների հիշատակին, ովքեր զոհվեցին այս օրերին պաշտպանելով իրենց հայրենիքը։
Մարինե Քոչարյան, Վռամ Խանամիրյան, Ձայնագիր։ Անցնող շաբաթ Վանաձորում և Երևանում համերգներով հանդես եկավ աշխարհի ամենահայտնի արական երգչախմբերից մեկը։ Էստոնիայի ազգային արական երգչախմբի Երևանյան համերգին հնչեցին հատվածներ Կոմիտասյան պատարագից։ Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնն այս տարի մեկնարկեց Գրեմիի և բազմաթիվ այլ հեղինակավոր մրցանակների արժանացած Էստոնիայի ազգային արական երգչախմբի համերգով։ 1944 թվականից գործող այս երգչախումբն աշխարհի ամենահայտնի արական երգչախմբերից մեկն է։ 2011 թվականից երգչախումբը հանդես է գալիս Միկ Ուլեոայի ղեկավարությամբ։ Համերգային ծրագրում ընդգրկված էին Մարտ Սարի, Ալեքսանդր Լատեի, Կոնստանտին Տունպուի, Գեյվին Բրայարսի, Հենրիկ Օդեգարդի, Ջովանի Բոնատոյի, Գալինա Գրիգորևայի ստեղծագործությունները և հատվածներ Կոմիտասի պատարագից։ I have to confess that actually we don't know how to sing it. Ես պետք է խոստովանեմ, որ իրականում մենք չգիտենք ինչպես երգել Կոմիտաս։ Ես անընդհատ համացանցում փնտրում էի ձայնագրությունները, ուսումնասիրում էի, բացի այդ մենք դիմեցինք Էստոնիայում ապրող հայ երգչուհիներից մեկին։ Նա մեզ օգնեց տեքստերը սովորելու հարցում։ Ինչ խոսք, մեզ համար շատ բարդ էր։ Երգչախմբի հետ հանդես եկավ նաև թավջութակահար Արե Տամեսալուն, հատուկ նրա և այս երգչախմբի համար է Ջովանի Բոնատոն գրել իր մեծ նշանը ստեղծագործությունը, որ հնչեց Երևանյան համերգին։ What is specific about Bonato's music is that he is using space. Բոնատոյի երաժշտության առանձնահատկությունն այն է, որ նա տարածությունն օգտագործում է որպես գործիք։ Սովորաբար նրա գործերը կատարելիս երաժիշտները օգտագործում են ամբողջ դահլիճը, կանգնելով տարբեր տեղերում։ Այստեղ այդ հնարավորությունը չունեինք։ Կանգնեցինք մեկ երկար գծով, այնպես որ հանդիսատեսը զգա ձայնի հատուկ ազդեցությունը։ Մինչ այս ելույթը Էստոնիայի ազգային արական երգչախումբը նույն ծրագրով հանդես էր եկել Վանաձորում։ Արե Տամեսալուին տպավորել էր հատկապես հայ հանդիսատեսը։ Первый концерт у нас был такое, что Մեր առաջին համերգն այնքան լավ անցավ, որ ես համերգից հետո տղաներին ասացի. Տա աստված, որ Էստոնիայում էլ այսպիսի հանդիսատես ունենանք։ Ընդունելությունը հրաշալի էր։ Հիացած ենք և մենք, և հանդիսատեսը։ Восторге и мы и публика. We have especially warm memories from Վանաձոր, from both. Հատկապես ջերմ են տպավորությունները Վանաձորից։ Երկու անգամն էլ այնտեղ մեզ ազգային հերոսներ էինք զգում։ Զգացմունքները այնքան առատ էին, մարդիկ այնքան ջերմ էին արձագանքում։ Հայ հոգևոր երաժշտությունը տարածելու, հայանպաստ գործունեության և ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին մասնակցելու համար Հայաստանի մշակույթի նախարարությունը Միկ Ուլեոային և Էստոնիայի ազգային արական երգչախմբին պարգևատրեց ոսկե մեդալով։ Աստղիկ Հակոբյան, Գևոր Քավակյան, Ձայնագիր։
Պարի միջազգային խորհրդի նախաձեռնությամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն 1982 թվականից ապրիլի 29-ը ֆրանսիացի պարուսուից Ժան Ժորժ Նովերի ծննդյան օրը հրճակել է Պարի միջազգային օր։ Հայաստանում Պարային տարբեր համույթներ օրվան նվիրված նախաձեռնություններով հանդես եկան, իսկ Բարեկամություն պետական անսամբլը իր մենահամերգը նվիրեց Պարի միջազգային օրվան։ Պարզապես գեղեցիկ շարժումներ, թե հոգեբանություն կամ նույնիսկ գաղափարախոսություն։ Պարը մարդկության հնագույն լեզուներից է, ինքնաարտահայտման լավագույն միջոցը, որով կարելի է տալ եւ վերցնել ամեն բան՝ մտքեր, զգացմունքներ, ցանկություններ, տրամադրություն, այս ցանկը կարելի է շարունակել ու շարունակել, ասում են մասնագետները։ Պարը ինձ համար կոնկրետություն չի, պարը ազգ է, պարը ժողովուրդ է, պարը հերոսություն է, պարը հայրենիք է, ենքան էմոցիա կա, ենքան կյանք կա, ենքան անծայրած իր աշխարհ է պարը, որ չես կարող հագենաս, եթե հագեցար ուրեմն վերջացելաս, ստեղծագործեք, դատարկվեք, հաճույք ստացեք ձեր գործից, դա շատ կարևոր հանգամանք է։ Ապրիլի 27-ին Հայաստանի Պարարվեստի Բարեկամություն պետական անսամբլը հանդիսատեսին երկու ժամ Պարի աշխարհում պահելու հնարավորություն ունեցավ։ Արլեկինադա բեմադրությունն է, Անի Մինասյանն ու Տիգրան Բաբայանը պարով յուրօրինակ սիրո խոստովանություն են անում, իսկ Շուշանիկ Բաբայանն այսպես է արտահայտում իր հույզերն ու ապրումները. Տարբեր էին համարները, տարբեր էր նաև ասելիքն ու ներկայացման ձևը։ Բարեկամության առաջին համերգը ևս այս բեմում է եղել 1987 թվականին, անվանումն էլ պատահական չէ, հայկական ժողովրդական երաժշտության հիման վրա բեմադրված պարերից բացի, անսամբլի պարացանկում կան նաև արդի կոմպոզիտորների երաժշտություններով բեմադրված, ինչպես նաև աշխարհի տարբեր ժողովուրդների պարեր։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանամիրյան, Զայնագիր։ Վլադիմիր Սպիվակովը և Մոսկվայի վիրտուոզներ կամերայի նվագախումբը ապրիլի 28-ին և 29-ին հանդես եկան Արամ Խաչատրյան համերգասրահում։ Մոսկվայի վիրտուոզները աշխարհի լավագույն անսամբլներից է, որն իր բազմամյա և համառ ստեղծագործական աշխատանքի շնորհիվ ամենուր ունի մշտական և շնորհակալ հանդիսատես։ Երևանում ևս նրանց մեծ ոգևորությամբ էին սպասում։ Հայ ժողովրդի համար ապրիլյան խորհրդանշական օրերին կրկին Հայաստանում են Սպիվակովը և Մոսկվայի վիրտուոզները։ Սպիվակովը կարճ զրույցի ընթացքում նշեց, որ ինքն իր տանն է և շատ է սիրում հայ հանդիսատեսին։ Նախորդ անգամ Վլադիմիր Սպիվակովը Հայաստան էր եկել 2015 թվականի ապրիլին իր ղեկավարած Ռուսաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ և անցկացրել էր Վլադիմիր Սպիվակովը հրավիրում է խորագրով փառատոն նվիրված հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Երևանյան համերգին դահլիճն այնքան լեցուն էր, որ հանդիսատեսի համար աթոռներ էին դրվել նույնիսկ բեմի վրա։ Համերգի ընթացքում նվագախմբի կատարմամբ հնչեցին Մոցարտի 3-րդ դիվերտիսմենտը,
Բոկերինի ռե մինոր սիմֆոնիան, Շոստակովիչի կամերային ստեղծագործություններից եւ Հայդնի 11-րդ կոնցերտը Դաշնամուրի համար։ Որպես մենակատար հանդես եկավ 11-ամյա դաշնակահարուհի Ալեքսանդրա Ստիչկինան։ Ալեքսանդրայի հետ ծանոթացանք փորձի ժամանակ։ Դաշնամուր նվագում է 5 տարեկանից, հասցրել է դառնալ դասական երաժշտության միջազգային մրցույթների դափնեկիր և Սպիվակովի միջազգային բարեգործական հիմնադրամի կրթաթոշակառում։ Ասում է, որ բոլոր կոմպոզիտորների ստեղծագործություններն էլ սիրում է, բայց ամենաշատը Շուբերտ է նվագում։ Նվագելուց բացի սիրում է զբոսնել և խաղալ։ Например, у меня две собаки есть, я очень люблю с ними. Երկու շնիկ ունեմ, երբ հոգնում եմ, նրանց հետ գնում եմ զբոսնելու եւ խաղալու։ Իսկ բեմում ինձ համար ամենակարևորը ճիշտ նվագելն է։ Ինձ դուր է գալիս մեծերի հետ նվագել, շատ լավ եմ զգում։ Մոսկվայի վիրտուոզներ կամերային նվագախումբը 36 տարեկան է։ 1979 թվականին, երբ ջութակահար Վլադիմիր Սպիվակովը մի խումբ երաժիշտների հետ հիմնեց այս նվագախումբը, նրանց դիմեց հետևյալ խոսքերով. «Մենք համախմբվել ենք, որպեսզի արտահայտենք մեր սերը մարդկանց և միմյանց նկատմամբ»։ Այսպես նվագախմբի համար մինչ օրս առաջնային են համարվում մարդկային հարաբերությունները և հատկապես նոր սերնդի երաժիշտներին օժանդակելը, նրանց համար ճանապարհ հարթելը։ Սուսաննա Պետրոսյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ Վերջերս Գյումրիում կայացած վերածնունդ միջազգային 8-րդ մրցույթ փառատոնի շրջանակում կրկին հայրենիքում էր ֆրանսիաբնակ անվանի ջութակահար Հրաչյա Հարությունյանը։ Երաժիշտը արդեն 20 տարի ապրում և ստեղծագործում է արտերկրում, սակայն ամեն անգամ առիթը բաց չի թողնում հայրենիքում հանդես գալու վարպետության դասերով և զանազան ծրագրերով։ Հրաչյա Հարությունյանը մեծ ոգևորությամբ է պատմում աշխարհի տարբեր երկրներից ընդգրկված երաժիշտների մասնակցությամբ իր ծննդավայրում կազմակերպված վերածնունդ փառատոնի պրոֆեսիոնալ մակարդակի մասին։ Հպարտ է, որ հանձնախմբի անդամներից է և վստահ, որ արվեստի միջոցով կարելի է մեր երկիրը ճանաչելի դարձնել։ Անցած տարի Եվրոպայում և Ճապոնիայի տարբեր քաղաքներում անցկացրած իր վարպետության դասերը երաժիշտը նվիրել է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին և օտարներին ներկայացրել հայ ժողովրդի պատմության ամենացավալի էջերը։ Նրանց ես պատմեցի եղերնի պատմությունը, որ դա ինչ ահավոր դեպք է եղել, և որպեսզի դխուր չվերջացնեինք այդ պատմությունը, ես ուրեմն ճապոնացի մեկ աշակերտի խնդրեցի, որ արդեն պատրաստել էի, որպեսզի նա կատարեր Կոմիտասի կաքավիկը։ Եվ խանդավառությունը զարմանում է, ինչ երաժշտություններ և ինչ երաժշտություն ունենք և ինչ մշակույթի տերերի ազգը։ Անդրադառնալով Հայաստանի սահմանում և Արցախում տիրող վերջին ցավալի դեպքերին, Հրաչյա Հարությունյանը հիշեց, թե խորհրդային տարիներին Բաքուն քանիցս է խոչընդոտել Ստեփանակերտում իր համերգները։ Մոսկվան նախատեսել էր իմ համերգները Ստեփանակերտում և Բաքվում։ Եվ հանկարծ ինձ հայ համերգում ասում են, որ գիտես, Բաքվի թերագիր է եկել, դու պետք է ունենաս երկու համերգ Բաքվի սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Դա նշանակում է, որ դա մեծ պատիվ են համարել, որպեսզի ինձ առաջարկեն։ Բայց ոչ թե ինձ էին ուզում պատիվ տալ Բաքվի ֆիլհարմոնիան, այլ նրանք ուզում էին, որ ես Ստեփանակերտ չմտնեմ։ Դա պարզ էր, պարզի ավելի պարզ չէր կարող լինել։ Ուրեմն պետք է գտնել խորամանկ ելք, ես գտա, առաջարկեցի Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը, և նրանք ընդունեցին։ Հրաչյա Հարությունյանն այժմ դասավանդում է Փարիզի ազգային կոնսերվատորիայում, վարպետության դասերով լինում տարբեր երկրներում։ Նրա օտարազգի ուսանողները մասնագիտական լուրջ հաջողություններ ունեն, հեղինակավոր մրցույթների դափնեկիր են։ Հրաչյա Հարությունյանն ասում է, որ այսպես նա արժանին է մատուցում իր մեծ ուսուցիչներին՝ Հրաչյա Բոգդանյանին և Լեոնիդ Կոգանին։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ <N-2>
Դիրիժոր, կոմպոզիտոր, դաշնակահար Լեոնարդ Բերնստայնի կարծիքով սա կլինի մեր պատասխանը բռնությանը. Զբաղվել երաժշտագործությամբ ավելի գեղեցիկ, ավելի եռանդուն, ավելի նվիրված, քան երբևէ։ Այսօր այսքանը, հաջողություն։